Fushagiri ստորագրելու ժամանակ եւ միչե Fushagiri ստորագրելը պետք է այդ անհրաժեշտությունը ունենային։ Ինձ թվում է, որ իրենք ազատ են եղել Fushagiri ստորագրելու ժամանակ ցանկացած քննարկումների։ Ցանկացած քննարկում։ Եթե դուք չեն դժգոհել ձեզ այդ հարցը։ Դուք գիտեք, որ մեր մեջ որևէ դժգոհություն չի եղել, մենք աշխատել ենք շատ ճեր, մտնոլորտում, շատ համերաշխ մտնոլորտում, մինչև իրադարձությունների զարգացումը։ Երևույթուն ասում է, որ լուրջ խնդիրներ են եղել, դժգոհություններ են եղել ներսում ուժայինների բաժնում։ Հա, երևի իրենց ներսում։ Չէ, չէ, կոալիցիա։ Ոչ, նման քննարկումներ մեր մոտ չի եղել։ Մեր մոտ չի եղել նման քննարկումներ։ Քաղաքականության մեջ էթիկայի նորմերը այդքան էլ պահպանված չեն, ինչա էթիկայի համար ենթարկվում են քաղաքական ուժերը, եթե իրենց դիրքորոշմանը հակառակ բան է գնում, դա ես չեմ կարծում, որ այդեղ էթիկան ավելի մեծ դեր կարող է կատարել։ Դա ինչի՞ են հիմա նման բաներսում, լավ, եթե իրոք… Լավ, այդ հարցերը տվեք իրենց, խնդրում եմ ինձ տվեք այն հարցերը, որոնք վերաբերում են։ Ամենայն դեպս իմ քննարկումների ժամանակ եւ համատեղ նիստերի ժամանակ նման հարց չի բարձրացվի, որևէ մեկ անգամ։ Հիմա նորմալ է համարվում նման հայտարարությունները, որ կոալիցիայի ժամանակ չեն կարողանում վարձատրել, հիմա մեր քաղաքականության մեջ արդեն անկան աննորմալ բաներ են կատարվում, որ ես չգիտեմ որտեղ նորմալը, որը աննորմալը։ Ինձ թվում է, որ ամեն ինչ պետք է մենք նայենք, ընդունենք գիտություն եւ նաեւ նախնին սխալների վրա մենք արդեն պետք է կարգավորենք մեր ապագան եւ գնանք առաջ բոլոր քաղաքականությունների վերաբերյալ։ Մեր կոալիցիա կազմածները մեր դրդերը միջբաց են եղել եւ մենք կիսել ենք բոլորի հետ մեր մտահոգությունները։ Ինչի՞ մենակ է դա, մենք շատ կոալիցիա ենք։